Պարոն Քոչարյան, նախորդին Նիկոլ Փաշինյանը հարցազրույց տվեց հանրային հեռուստաընկերությանը, որից մեկ օր անց իր ընտանիքին պատկանող թերթում հրապարակվեց հոդված, թե Ադրբեջանը այս պահին ինչ պահանջներ է դրել Հայաստանի առաջ։ Ինչու Փաշինյանը նույն օրը իր դեմքով չներկայացրեց այդ առաջարկները, որն է դրա իմաստը։ Դա շատ բնորոշ է Նիկոլ Փաշինյանին ազնվություն չունենալ տարբեր հարցերում։ Մենք բոլորս հիշում ենք, որ 2018 թվականի օգոստոսին 100 օրվա իր իշխանության կապակցությամբ ինքը հանրայնորեն ասաց, որ Արցախի հարցը թաքուն չի լուծվելու, միանձնյա չի լուծվելու, այլ խորհրդակցել է ժողովրդի հետ, և այնուհետև նոյեմբերի 9-ին ծածուկ ստորագրեց այդ կապիտուլացիան, և բազմաթիվ այսպիսի հարցեր կան, որ ինքը մի բան է ասում խոստանում, և այնուհետև ամբողջովին հակառակն է անում, այսինքն Նիկոլ Փաշինյանին կարելի է բնութագրել որպես Հայաստանում ստի և կեղծիքի գաղափարախոսության համահիմնադիրներից մեկը։ Եվ ինչ ենք անում հիմա կրկին իր ոճի մեջ առանց իր վրա պատասխանատվություն վերցնել, փորձում է իր թերթի միջոցով որոշակի փակագծեր բացել և նաև, այսպես ասենք, խախտել որոշակի միջազգային պայմանավորվածություններ, որ ինքը ձեռք է բերել տարբեր տրամաչափի բանակցողների հետ, դա կարող է լինել Ադրբեջան, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, Իրան, ԱՄՆ, Ֆրանսիա և այլն, և ինքը որոշել է, այսպես ասած, մեդիա բառով ասեմ, սլիվ անել, որոշակի գաղտնի տեղեկություններ, ընդ որում այդքան էլ պարզ չէ, արդյոք այն, ինչ որ տեղադրված է հայկական ժամանակում, դա իրականություն է, թե դա այն իրականությունն է, որը Նիկոլ Փաշինյանն ուզում է մատուցել մեզ, այսպես ասած, գաղտնի տեղեկությունները բացահայտելով։ Դրա համար ես, օրինակ, չեմ հավատում, որ ամեն ինչ գրվում է հայկական ժամանակում, դա կապված լինի Ադրբեջանի դրվածքի հետ, Ռուսաստանի, ապագայում Իրանի, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, ԱՄՆ-ն հավականությամբ այնտեղ էլ բավականին մեծ մասը լինել է սուտը, կամ ապատեղեկատվության ոսկե օրենքով 80%-ը ճիշտ, 20%-ը այն սուտը, որը պետք է մատուցի Նիկոլ Փաշինյանը։ Դրա համար ելի եմ ասում, մեկնաբանել Նիկոլ Փաշինյանը շատ բարդ գործ է, որովհետև դու երբեք չգիտես որտեղ է ազնվությունը և որտեղ է կեղծիքը։ Հետարքերը, որ ամենասուր արձագանքես այս հոդվածին, առաջին նախագահը, ինչու նախ Տեր-Պետրոսյանը այսպես արձագանքես? Տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյանը և Նիկոլ Փաշինյանը արդեն 4 տարի ուզում են կեղծ պատրանք ստեղծել, որ իրենց հարաբերությունները լավ չեն և այլն, բայց ինչ տեղի ունեցավ, Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին ելույթի ժամանակ, երբ որ ինքը գնաց հանրային հեռուստաընկերություն հարցազրույցի, այնտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը ամբողջովին բացահայտեց այն, որ ինքը և Նիկոլ Փաշինյանը իրենք խաղում են նույն խաղը, և այն, ինչ որ անում էր Լևոն Տեր-Պետրոսյանը, դա այն չգիրն էին փորձել փրկել իր հոգեզավակին, ավելին ես ձեզ ասեմ, Փաստացի կաթողիկոսի Արցախի նախագահների և Հայաստանի նախկին նախագահների հանդիպան ժամանակ պատրվեց Լևոն Տեր-Պետրոսյանի դիմակը, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը բացառիկ առաջարկով եկավ փրկել Փաշինյանի երեսը և փորձել բոլորին ստորագրել մի կապիտուլացիայի տակ, որին դեմ եղավ երկրորդ նախագահը և մնացած մասնակիցները։ Այսինքն դրանից հետո, այն որ ռուսերեն ասած սպալիլսյա, արդեն Լևոն Տեր-Պետրոսյանի ներկայությունը այդ բանակցություններին դա անիմաստ էր դառնում, որովհետև արդեն բոլորը հասկացան, որ այստեղ ոչ թե առաջին նախագահն է մասնակցում, այլ մասնակցում է Նիկոլ Փաշինյանը և փորձում է ինչ-որ մեսիջներ հաղորդել նախագահներին, դրա համար Նիկոլ Փաշինյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը շատ գեղեցիկ տեղեկատվական օպերացիա կազմակերպեցին, փրկելով Լևոն Տեր-Պետրոսյանի երեսը, իրեն հանեցին ուղղակի այս բանակցային մասից, որովհետև բացահայտվեց, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կոնսոլիդացիա չի ուզում, այլ Լևոն Տեր-Պետրոսյանը ուզում է կոնսոլիդացնել կապիտուլացիայի շուրջ, որը և դրանով, այսպես ասենք, մրոտել նախկին նախագահներին, որպեսզի ապագայում Նիկոլ Փաշինյանը կանգնի ասի, այո, ես պատասխանատու եմ, բայց ես մեղավորը չեմ, հետս 6 հոգի էլ մեղավոր են։ Դրա համար այն, ինչ որ հայկական ժամանակը գրեց և այն փրփուրը, որից բռնվեց Լևոն Տեր-Պետրոսյանը, դա ուղղակի արված էր, երկրկնում եմ, Լևոն Տեր-Պետրոսյանին անվնաս այդ բանակցների մեջից անել, որովհետև ինքը իր գործը տապալեց
ամբողջովին դա է։ Ես էլ եմ ասում, եթե մարդիկ շատ ուշադիր նայեն եւ հետեւեն Լևոն Տեր-Պետրոսյանի բոլոր հայտարարությունները 2018 թվականից, այդ բոլոր հայտարարությունները այսպես թե այնպես աջակցում են Նիկոլ Փաշինյանին եւ այդ հայտարարությունների հիմնական, այսպես ասենք, մեղադրվող անձը միշտ եղել է Ռոբերտ Քոչարյանը, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը չի մոռացել մինչև հիմա 90-ականների վերջերի պատմությունները եւ ոչ այլ հիմա, այսպես ասենք, քենեպայել Ռոբերտ Քոչարյան եւ ամեն անգամ փորձում է Ռոբերտ Քոչարյանին ներկայացնել բավականին վատ երանգներով։ Ըստ էության այդ 5 կետերը նորություն չէին, որովհետեւ մենք գիտենք, թե Ադրբեջանը ինչ է ուզում Հայաստանից, սակայն մեզ ոչ մի ձևով Նիկոլ Փաշինյանն իր հավաստի աղբյուրներով չի ասում, թե Հայաստանն ինչ է առաջարկել։ Օրինակ մենք գիտենք այս առաջարկներին Հայաստանը ինչ է հակադրվելու, ինչու այս տեսանկյունից Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծումներ չի անում։ Ինձ թվում է, դա կգաղտնազերծվի այսպես թե այնպես, այստեղ խնդիրը այլ է, այստեղ խնդիրը այն է, որ ներկա բանակցողի կարգավիճակով Ադրբեջանը կարող է պարտադրել ամեն ինչ, ինչ ցանկանում է, այսինքն ոչ միայն 1919 թվի քարտեզներ, այլ չգիտեմ, Ալիևը ձեռքով նկարի ինչ-որ քարտեզ, ասի սա է լինելու ենթադրենք Հայաստանի տարածքը։ Հարց այն է, որ նաև այսպիսի այս բաների միջոցով Նիկոլ Փաշինյանը փորձում է Հայաստանի հասարակությանը տրամադրել ամենավատ տարբերակի, որ հետո ինչ-ինչ ենթադրենք զիջումներով ասի, վայ տեսեք, ես վատից լավ տարբերակն եմ անում, այսինքն բանակցային տեսության մեջ կամ PR-ի մեջ այդպիսի բան կա, դու վատ բան առաջարկում ես, տանում ես վատ արձագանք, հետո մի փոքր թուլացնում ես ու այնպես ես անում, որ դիմացի կողմը գոհ մնա, որ ամենավատը չի եղել, բայց վատն է եղել, այսինքն այս 5 կետերը հիմնականում ուղղված են նրան, որ շոկի հասցնել հասարակությանը, այնուհետև ասել, վայ տեսեք, 19 թվի քարտեզներով չենք անելու, 60 թվի քարտեզներով ենք անում, մենակ անկլավներն ենք տալիս, որովհետև Սևանը չենք տալիս կամ չգիտեմ ինչը պահում ենք։ Դրա համար Ադրբեջանը կարող է պարտադրել ինչ ուզում է, Ադրբեջանը տեսել է, որ այս մարդիկ չեն սպասարկում Հայաստանի շահերը, որ այս մարդկանց նպատակը այլ բանի մեջ է գտնվում և հիմնականում օգտվելով նրանից, որ Թուրքիայի դերը տարածաշրջանում աճել է, Ադրբեջանը և Թուրքիան օգտվելով նաև Նիկոլ Փաշինյանի անհասկանալի խաղության դարաշրջանի մոլուցկով փորձում են պարտադրել այն որոշումները, որոնք իրենց պետք են, և գլոբալ, այսպես ասենք, հարցի մեջ նաև մտնում է Ռուսաստանին, տարածաշրջանից դուրս մղել է, և նաև Իրանի դեմը, ինչպես Նիկոլ Փաշինյանը մի անգամ ասեց, փակել ճանապարհը, այսինքն այս հարցերը շահկապված է, և ինչպես տեսնում եք, երկրորդ հոդվածը, որ այսօր հենի կրկին եղավ, ամբողջապես հակառուսական էր, հա, ու էլի ես էլ եմ ասում, Նիկոլ Փաշինյանը այդքան քաջություն չունի, որ իր դեմքով, հա, այդ մեղադրանքները, որ ինքը այնտեղ գրվել է, ինքը բարձրաձայնի Ռուսաստանի նկատմամբ, որպեսզի երբ որ իրան կանչեն նակավյոր, հա, ասեն, ես ինչա գրած, ինքը ասի, ես ընդհանրապես կապ չունեմ այս հերթի հետ, ես վարչապետ մարդ եմ, իրանք շատ սխալ են, ուզում ես խմբագրին հանեմ գործից, հա, որովհետև տեսեք, ինքը որ մեղադրեց, ասեց մեր դաշնակիցը 100 միլիոնավոր փող է վերցրել, զենքը չի տալիս, հա, ինձ 2-3 հոգի զանգեցին, հարցրեցին Ռուսաստանին է մեղադրում, ասեմ, ըստ իր բնավորության, վաղը կամ մյուսը ինքը եթերա դուրս գալու, ասել է, ես չեմ բանարել ու հանրային հեռուստաընկերությամբ ինքը ասել, որ ես Ռուսաստանի հանուն չեմ տվել, ինչ եք դուք բանանում, այսինքն սա էլ եմ ասում, վաղկոտ քաղաքական գործի վարվելակերպ է, որ այսպես ասենք, ժողովրդական լեզվով ասենք, տղա ես, հա, ասա անունը, ինչից ես վախելու, հա, և ներկայացրեցիք նաև երկրորդ հոդվածի հետ կապված, և Նիկոլ Փաշինյանի հավաստի աղբյուրը, թերթի հավաստի աղբյուրը ասում է, որ ներկայացնելու է, նաև շարք է ներկայացնելու, թե ով ինչ է ուզում Հայաստանից։ Ի վերջո կհասնենք մենք ինչ-որ մի կետի, որ հասկանանք Հայաստանն ինչ է ուզում ընդհանրապես այս փուլում, կներկայացնի Նիկոլ Փաշինյանի թերթը, կամ այդ ձեր ասած համարձակությունը կունենա, կոնե իր դեմքով կամ ոչ իր դեմքով ներկայացնի։ Ես իմ անձնական կարծիքը ասեմ, Նիկոլ Փաշինյանի վրա այլ պլան է դրված, հա, և դա
Ես միշտ սպասել եմ կապված լինելու Ռուսաստանի հաջողությունից կամ անհաջողությունից ուկրաինական ճակատում, այսինքն Նիկոլ Փաշինյանը նշանակված է այստեղ երկրորդ ճակատ բացելու Ռուսաստանի դեմ, և ինչը մենք կարող ենք տեսնել վերջին օրերը բավականին արագացված տեմպերով արում է, որովհետև այսպիսի հակառուսականության մակարդակ, որը նաև աջակցում է պետական մարմինների կողմից, ես տեսել եմ եկել 90-ականների սկզբին Հայաստանում, և գիտեք, Ռուսաստանը մեղավոր է, մեղավոր չի, եւ այլն, բոլոր մեղադրանքները ուղղում են դեպի այնտեղ, եթե առաջ բոլոր ամեն ինչը մեղավորները նախկիններն էին, հիմա ամեն ինչը մեղավորը Ռուսաստանն է։ Ինչպիսի հետևանքներ դա կարող է ունենալ Հայաստանի համար այս աշխարհական բախման ժամանակ, աշխարհա արտաքին քաղաքացիական վեկտորը փոխելը, հա, մենք կարող ենք օրինակ տեսնել ժամանակին Վրաստանի օրինակով, Ուկրաինա օրինակով եւ այլն, այսինքն Նիկոլ Փաշինյանի վրա դուք հիմա նկատում եք աշխարհական վեկտորի փոփոխության քայլեր իշխանության։ Տեսեք, այն մարդիկ, ովքեր աջակցել են Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուն, այս մարդկանց պետք է մի քանի բան անել տարածաշրջանում, եւ որը կա Բոլտոնի պլանում եւ նաեւ Կարնեգի հայտնի հոդվածում, պետք է ռուսական ներկայությունը զրոացնել Հայաստանում, քանի որ պատերազմի հետևանքով Արցախը ամբողջապես չանցավ Ադրբեջանին, այլ ռուսական կողմը ինչ որ մի մասը պահեց, հա, պետք է նաև Արցախից հանել այս կողմին, ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմում եւ անիմաստ դարձնելով ռուս խաղապանների ներկայությունը այնտեղ, այնուհետեւ ռուսական ռազմաբազային այստեղից հանել, էլի ինչ որ մի հակառուսական հիստերիա կստեղծվի, դա էլ կանեն, եւ այնուհետեւ անցնեն Պարսկաստանի դեմը փակելով այս տարբեր տիպի ինչ որ միջանցների միջոցով, եւ գիտեք, անհասկանալի է Հայաստանի բարվելակերպը հիմա, մեկ ասում է խաղաղության օրակարգ, մեկ հայտարարություններով սրում է իրավիճակը, մեկ հայտարարում է, որ մենք հեսա հայ-հայա զենք ենք բերում Հնդկաստանից, նայեք ձեզ ինչ ենք անելու, այսինքն անհասկանալի է, մենք ուզում ենք խաղաղություն, մենք ուզում ենք պատերազ, մենք մեզ մոտս այնպեսի տպարությունը, որ 2020 թվականի տավուշյան դեմքերն են, հա, որ այլի ինչ-որ Նապոլեոն Բոնապարտներ են արթնացել, և հեսա կտրեմ ջարդեմ, ինչ-որ այսպիսի վիճակ է մի կողմից, մյուս կողմից էլ ասում են, չէ, մենք խաղաղություն ենք ուզում, մենք պետք է զիջենք, մենք եսիմ ինչ անենք, այսինքն ես շատ վախենում եմ, որ սա հերթական կարող է ինչ-որ սցենարի նման լինի, պատերազմական գործողությունների վերսկսմամբ, և այնուհետև հերթական զիջումով կամ ինչ-որ բանով Հայաստանի հասարակությանը արդեն տրամադրել ևս ինչ-որ փաստաթղթի կամ ասել, ահա, այս խաղաղության պայմանագիրը այսպիսին է լինելու, էլի ցավոտ ինչ-որ կորուստներով և զիջումներով, և այստեղ մեղավորը արդեն նշանակվել է կրկին Ռուսաստանը, և իմ կարծիքով մյուս քայլը լինելու Ռուսաստանից պահանջել զորքերի դուրսբերումը այստեղից, այսինքն այսպես ասենք, մենք շատ վատ իրավիճակում ենք գտնվում, ավելին ես ձեզ ասեմ, մազի վրա է այսպես ասած իրավիճակը, որ որոշակի սիրիացում այն իմաստը, որ մի քանի երկիր հայտնվեն Հայաստանի տարածքում, դա էլ չլինի, և այս ամեն ինչի թիվ մենք պատասխանատուն և մեղավորը Հայաստանի կողմից բանակցող Նիկոլ Փաշինյանն է, որը ես էլ եմ ասում, բոլոր հայկական շահերը, ինչը կարելի էր անել, գետնով է տվել, և անհասկանալի, շատերի համար հասկանալի օրակարգով է շարժվում։